Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պան Դանիելյան, ամփոփելով այս պահի դրությամբ ինչ ունեք եւ հաշվի առնելով համատեքստը, այն քաղաքական բազմաթիվ թիրախավորումներ ու քննադատությունները, ինչ դիտարկումներ ունեք։ Մենք այդ թիրախավորումներին հաշվի չենք առնում, մեր ճանապարհով գնում ենք առաջ։ Պարզ է, այդ թիրախավորումները ինչի համար են արվում։ Արվում են իրենց վախերից, որովհետեւ մեծ վախեր ունեն եւ դա արդեն էս մի քանի օրվա ընթացքում իրենք այդ վախերը դրսևորել են տարբեր, չգիտեմ, ասուլիստների, տարբեր ստատուսների միջոցով։ Մեր այս նախանշած քայլերից ոչ մի բան հետ չի կարող պահել, ունենք շատ լավ լուրեր, այն առումով, որ տարբեր տեղերից, տարբեր կազմակերպություններից նորանոր աջակցության, զորակցության կոչեր են հնչեցնում, միանում են շարժմանը, տարբեր տեղերից մարդիկ սպասում են, որ իրենք էլ միանան շարժմանը, բազմաթիվ զանգեր են ստանում, Սփյուռքից են բազմաթիվ աջակցության, այսպես ասած, կոչեր եւ բազմաթիվ այսօր էլ տարբեր տեղերից էլի նոր մարդիկ են միացել Սփյուռքից, այսինքն սա դառնում է համահայկական, համազգային, այսօր էլ նորից էլի կշարժվենք, մեր քայլերը կիրականացնենք, ամեն ինչ գնում է ճիշտ ու ճիշտ ձևով եւ շատ ոգևորված ենք եւ արժևում մեզ դեռ շատ հազարավոր, տասնյակ հազարավոր մարդիկ միանալու են եւ մենք դասնենք այն նպատակը։ Պան Դանիելյան, նշում եք, որ շարժումը արդեն համաժողովրդական է, մեծաթիվ մարդիկ են միանում, ողջունում, այդուհանդերձ երեք մենք տեսանք, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության եւ այս իշխանության առաջին խոսափողը նշեց, որ այս շարժման շահառունը մեկ հոգի է, Ռոբերտ Քոչարյանը, առաջնորդը նորին սրբոցություն տեր Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսը։ Գիտեք ինչ կա, այս տարիների ընթացքում բոլոր նախագահների փորձելով թիրախավորել, փորձելով ինչ-ինչ դավադրական տեսություններ բերել, ազգին պառակտել, դա արդեն ծիծաղելի է, դա արդեն չի աշխատում, որովհետև այստեղ նորից են կրկնում տարբեր քաղաքական ուժերից, տարբեր հասարակական կազմակերպություններից, անհատներ, որոնք մինչ այս նորից են կրկնում իրար տեսնելու մեկ րոպե, մեկ վարկյան իրար հետ շփվելու ցանկություն չեն ունեցել, այսօր մեկտեղվել են այս շարժման կողքն են կանգնել եւ այս շարժումը ժողովրդական շարժում է, այս շարժումը սկիզբ առել Լավուշից եւ դառել է համահայկական։ Ում հետ ուզենան կարան կապեն, ում հետ որ ուզենան կարան կապեն, որովհետեւ ամեն կուսակցություններից ու քաղաքական այսպես տարբեր հայացներից մարդիկ կանստեր, պետք է կապեն, ինչ ասեմ, այդ իրենց կարծիքով, եթե այս կամ այն ձևով թիրախավորեն, փորձելու են ժողովրդին պարակտել, մերը պարակտելը չի, մերը մեկտեղելն է ժողովրդին, այստեղ տարբեր հատվածներից կան եւ պետք չէ սրանում ինչ որ մեկի գլուխը տեսնել կամ ինչ որ փորձել պարակտել նորից էլի սև ու սպիտակների, մերը ասել ենք, մեր քարքախոսը պատիվն ու հայրենիքն է, մենք գնում ենք մեր պատվի արժանապատվության հետևից եւ մերը ոչ սևն է, ոչ սպիտակն է, մերը երագույնն է, այդ երագույնի տակ բոլորը պետք է մեկտեղմեն, համախմբվեն, սրբազան հոր առաջնորդության, իսկ գիտենք, սրբազան հայրն է առաջնորդում եւ ճիշտ է, բազմաթիվ հոգեորականներ սրբազան հայրեր, այսպես ասած, միանում են այս շարժմանը եւ եթե ոչ եկեղեցին, ապա ով պետք է համախմբումը կատարի, եկեղեցին ամենաբարձր վարկանիշում կառույցն է եւ բոլոր նախագահներ կլինեն, նախկին վարչապետներ կլինեն, նախկին պաշտոնավորներ կլինեն, ներկա կլինեն, չգիտեմ, պատգամավորներ, հասարակական գործիչներ, բոլորը պետք է մեկտեղ մի վաղը միսոր, որ ԿՊ-ից միանան, ինչ են ասել, ասել են, որ ԿՊ-ից մարդիկ կան, ուրեմն Նիկոլ Փաշինյանն է այս շարժման
գլխին կանգնած, այսինքն չի բացառվում, որ ՀՊԱ-ականներ են միանան, որովհետև իրանց մոտ էլ այդ պարակտվածությունը կա, եւ այդ թեզերը մեջտեղ մտնելով, որ շարժումը առաջնորդում է այս կամ այն նախագահ կամ այս կամ այն կուսակցությունը, փորձում են իրենք դա այդ հայտարարությունը կատարում են իրենց ներսում, որ իրենց ներսում ասեն իրենց նաև աջակիցներին, իրենց պատգամավորներին, որ տեսեք, ձեր միակ փրկությունը Նիկոլ Փաշինյանն է եւ չկա ուրիշ մեկը, որը որ կարող է ձեզ բան, եթե դուք չլնեք այստեղ, ապա ձեզ համար վատ կլինի։ Իրանց հիմնական մեսիջը իրանց շարքերի համար է, որովհետեւ ազգը արդեն հասկացել է, որ այդ բաժանումները, այդ բաները արդեն ազգը արթնացել է։ Եվ այդ է պատճառը, որ ինքը փորձում ասի, տեսեք, ես մեկ հետակապված, ես մեկ հետակապված, դուք որ ինձից առանձնանաք, ձեզ համար վատ ալու։ Ես էլ ասում եմ, որ սիրելի, չգիտեմ, այն մարդիկ, որ միջև հիմա հավատում են իրան, այն մարդիկ, որ միջև այս պահը երկմտանքի մեջ են, չգիտեն ինչ անեն, իմ կոչն է, որ միանան է շարժումը, համաժողովրդական շարժումը, կանգնեն իրենց հայրենիքի կողքը, ապացուցեն, որ իրենք այս հայրենիքի տերն են։